Ներողություն, ձեզ մի քանի Քննարկում ենք անում վերջերս։ Կարգավիճակ ունեք հիմա։ Կարգավիճակ։ Բայց ինչ հիմքով էին ձեզ ձերբակալել, ձեր եւ ձեր հորը։ Ճիշտը որ ասեմ, մենք չհասկացանք ինչ հիմքով մինչև վերջ։ Հիմա էլ չենք հասկանում ինչ հիմքով է։ Փաստաբանների ինչ որ երկար ժամանակ տևեց մինչև իրանք գտնեին ինչ որ մի հատ հոդված, չգիտեմ գտել են թե չէ, Սամվել Կարապետյանի հետ կապված, բայց մեր գծով Սահմանադրական կարգի տապալման։ Բայց ձեր մասով ձեզ ինչու էին տարել 6-րդ վարչություն։ Ճիշտը որ ասեմ, մենք չհասկացանք, հա։ Մի քանի ժամ ձեզ պահել էին այնտեղ։ Ասես նույնիսկ սահմանված ժամկետից ավել են պահել։ Բայց չհասկացանք ինչ էր, նու պարզ է, բոլորս էլ հասկանում ենք ինչ էր, ինչ որ էմոցիոնալ պոռթկումների արդյունք է։ Մերսի, շարունակությունը բան կանեմ։ Գնեք Կարապետյան, շարունակությունը դուք հետո կասեմ։ այս տեսնում եք քաղաքական հետ, միջամտություն։ Ինչ կասեք, ինչով եք բացատրում, ինչով եք բացատրում այս գործողությունները Սամվել Կարապետյանի նկատմամբ, ձեր նկատմամբ։ Ու մենք հերթականությունը կարանք բոլորս նայենք, կտեսնենք, որ տեղի էր ունեցել հայտարարություն Սամվել Կարապետյանի, որից հետո հայտնի վիդեոներ, որից հետո հայտնի հրապարակումներ ու հայտարարություններ։ Ամբողջը տեղի ունեցել հանրության աչքի առաջ ու մենք բոլորս կարող ենք տեսնել ինչ մոտիվներով ինչ են մարդիկ ուզում անեն։ Բայց շատ զարմանալի մոտեցում էր, ճիշտը որ ասեմ, շատ հետաքրքիր մոտեցում էր, չգիտեմ, բավական մեծ էվոլյուցիա ենք տեսնում մենք մեր արդարադատության ու արդարադատության վերաբերյալ մեր երկրի ու պետության ղեկավարների մոտեցման։ Շնորհակալ եմ այսքանը։ Այս Մերսի շատ։ հաշվի արդարը Փաշինյան ասում է խառնվում են մեր երկրի ներքին կյանքին։ լինել, հաշվի արդար չի կարող լինել մի պարզ պատճառով, որ պետք է հաջող լինի, որ հաշվի արդար լինի, հաջող չի լինելու։